մնացել եմ վեհաժողովի շրջանակներում քաղաքական հարցերով հանձնաժողովի նիստեին, որի առանցքում ևս եղել է Թուրքիայի կողմից Սիրիայի հյուսիսում ծավալված գործողությունները, չնայած այս հարցը չկար օրակարգում, բայց բոլոր հարցերի կոնտեքստում այս հարցը քննարկվել է։ Պատգամավորների կողմից իհարկե մեծ քննադատության արժանացավ Թուրքիայի կառավարության որոշումը, ու նույնիսկ քննադատական ելույթները անդադ ծաբողջություններով էին այսպես ընթատվում։ Մեր հանձնաժողովի հիմնական օրակարգը զբաղված է եղել Ռուսաստան, Չինաստան, ՆԱՏՕ-ի առած քաղաքականությունը եւ հարաբերությունները ու ապագա մարտահրավերները, Աֆրիկայում Աֆրիկյան մայրց համակում ՆԱՏՕ-ի գործողությունները եւ կատարվելիք աշխատանքները եւ Իրանի հետ կապված խնդիրները։ Այս համար այս թեմաները իհարկե ռազմավարական նշանակություն ունեցող հարցեր են, հատկապես ինչ վերաբերում է Իրանի իսլամական հանրապետությանը եւ Ռուսաստանի Դաշնությանը, մասնավորապես Իրանի կոնտեքստում։ Մենք փորձեցինք այսպես ավելի քաղաքագիտական մակարդակում, որովհետև հիմնական զեկուցողը Չեյթեմ Հաուզի փորձագետ էր, հարցապնդում ներկայացնել, թե որքանով է ամերիկյան կամ արևմտյան սանկցիաները արդյունավետ, քանի որ վերջին 40 տարվա ընթացքում փորձը ցույց է տվել, որ այդ սանկցիաները ցավոք սրտի չեն հանգեցրել Իրանի ու արևմտյան աշխարհի միջև այսպես բարեկամական հարաբերությունների ձևավորմանը։ Սա իհարկե քննարկման թեմա է, ու Իրանի ըստ փորձագետների Իրանը արդեն այս 40 տարիների ընթացքում այնքան կոփվել է սանկցիաներին, որ դրանք արդեն քիչ ազդեցություն։ Մենք իհարկե շեշտադրեցինք, որ բոլոր սանկցիաների առումով հատկանշական է, որ դրանից դժում է ոչ միայն ուղիղ երկիրը, որ հասցեագրված է այդ սանկցիաներում, այլ նաև հարևան պետությունները, ինչպիսին օրինակ Հայաստանն է։ Մենք խոսեցինք նաև ընդհանուր ՆԱՏՕ-ի ապագայի մասին, մասնավորապես այն հարցով, որ ՆԱՏՕ-ն, ինչպես նաև Եվրոպական միությունը, դրանք ըստ էության գլոբալիզացման արդյունքներ են երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, իսկ այսօր մոլորակը թերևս փոխում է իր աշխարհաքաղաքական մտածողությունը, կամ կան լուրջ այսպես ազդակներ, որ դրանք փոխվեն շատ շուտով։ Լիբերալ դեմոկրատիան իր տեղը զիջում է ավելի այսպես հայրենասիրության ու ազգային գաղափարներով առաջնորդող պետությունների վրա, որը անշուշտ ունենալու է իր ազդեցությունը նաև մեր տարածաշրջանում։ Այս համար կարևոր է այս զարկերակը մշտապես պահել, մեր ձեռքը պահել այս զարկերակի վրա, քանի որ այդ փոփոխությունները առնչություն են ունենալու նաև Հայաստանի հետ։ ՆԱՏՕ-ի համար բնականաբար մարտահրավերը Չինաստանը, Չինաստանի զարգացող տնտեսությունը եւ ռազմական արդյունաբերությունը, իրենք նաև շատ են շեշտում Ռուսաստան-Չինաստան հետագա համագործակցության խնդիրների շուրջ, ինչն էր ինձ համար տարօրինակ ադրբեջանցի պատվիրակը։ Ես կարծում եմ, սա մի խնդիր է, որի հետ կապված մեր միջազգային գործընկերները պետք է հետևություններ անեն, իհարկե ավելի շատ իրենց գործները, բայց ադրբեջանցի պատվիրակը պատգամավորը օրինակ շեշտեց, որ Ռուսաստանը ավտորիտար պետություն է եւ ոչ ժողովրդավարական ճանապարհներով այսպես առաջ է մղվում, ու դա է պատճառը, որ մասնարարապես այդ ԱՆՖ պայմանագրի հետ կապված խնդիրներ կան, Ռուսաստանը մշտապես ավելացնում է իր սպառազինությունը եւ այլն, այդպես շարունակ։ Այսքան սա կարծում եմ, որ ուշադրության արժանի կետ է։ Ընդհանուր առմամբ այսքանը ես էլ սիրով կպատասխանեմ, եւ ինչ վերաբերում է Արցախի խնդրին, մենք, այո, ինչպես պարոն Քոչյանը ասաց, մենք փոխել ենք մեր ոճը, մենք չենք ցանկանում իջնել մեր այսպես չկամեցող պետությունների մակարդակի, ու այսպես հարիր ամեն մի առիթ օգտագործել խոսելու այդ մասին։ Մենք այսպես ավելի շատ մեր պետական քաղաքական մարմնում ենք, ու մեզ էլ պահում ենք նույն ձև, այսքան սա շատ ավելի կարևոր է մեր ձայնը հետագա նաև ավելի բարձր լսելու, դարձնելու համար։